Ելույթի համար Հեղինե Բիշարյան, համեցեք Տիկին Բիշարյան, ձեր անհամաձայնությունները հիմա հայտնեք։ Իրականում սա քաղաքական ամյոն է, իրականում այո, իսկապես այստեղ քաղաքական գործիչները մի քիչ հեռանում են օրենքի հոդվածների մանրամասն վերլուծություններից, որովհետև ինքը մի փոքրիկ փոփոխություն է, բայց շատ մեծ խնդիրների հետևանքի արդյունքում է ծնվել։ Բնականաբար պետք է խոսել այդ խոշոր խնդիրների մասին։ Պարոն Մելքումյան, ես տնտեսագետ չեմ, ոչ էլ գործադիրում աշխատել եմ, բայց ուրեմն ինձ վերջերս, երբ հանդիպման էի մարզերից մեկում, մի նախկին պաշտոնյա մոտեցավ եւ ասաց Տիկին Բիշարյան, ինչու եք հրապարակում սուտ թիվ 29 միլիարդ։ Դա 29 միլիարդ չի, երկրից տարել են 38 միլիարդ։ Եվ ես խնդրել եմ իրեն բացատրություն այդ թվերի համար եւ խոստացել եմ, որ երբևէ չեմ հրապարակի, ով է ինձ այդ թվերը տվել։ Այնպես որ կան հետաքրքիր տնտեսագետներ եւ տարբեր ժամանակների պաշտոնյաներ, որոնց վկայության ժամանակահատվածում է եղել դա։ Հաճախ եւ ընդհանրապես ուրեմն Տիկին Հովհաննիսյանը թող մեզ ների, բայց սա հենց այն հիմքն է, որի համար այս նախագիծը ընդունում ենք։ Ուրեմն պաշտոնյաներ կան, որոնց անվան հետ կապված են այնպիսի սարսափելի թվեր, որ նույնիսկ մեր մտքով չի անցնում, շատ ավելի բարձր պաշտոնյա չեն եղել նախկինում։ Եվ այդ ոչ բարձր պաշտոնյա լինելով, միջին ուրեմն հարթության վրա լինելով շատ մեծ փողերի են տիրապետել եւ եղել են նաեւ այդ խոշորների խողովակը հսկայական միլիարդներ դուրս բերելու համար։ Իսկ այսօր ես մի անգամ այդ նախադասությունն ասել եմ, միտքը եւ հիմա էլ կրկնելու եմ, որ ազնվագույնի կոստյումներով հագած այսօր ներկայացնում են, որ իբրև թե ոչ նախկինում են թալանարել, ոչ կոռուպցիայի հետ կապ ունեն, ոչ կաշառակերության, ինչի կնքահայրերը իրենք են, եւ որի արդյունքում մենք այսօր ընկել ենք նման նախագիծ անցկացնելու հետ, ուրեմն եւ հետնել վստահություն չի ներշնչում, որտեւ այդ մարդիկ թարմացած ետ են եկել։ Լիքը թարմացած մարդ այսօր վխտում են, որոնք եւ կոռուպցիայի հետ կաշառակերության օֆշորներում ուրեմն ունեցվածքի քարտեզներով, բաներով եկել են այսօր, ասում են արդարություն, ազնվություն, չգիտեմ ինչ, բնականաբար բոլորս հասկանում ենք, որ հետադարձ ուժ չի ունենալու, բայց մեր ցավը անցյալում է։ Մեր ունեցվածքը թաղվել է անցյալում։ Հիմա ասում ենք, եկեք հողից հանենք, այդ գողացածը հանենք, բարձրացնենք եւ սկսենք այս հնարավորությունները ստեղծել։ Ինչ խոսք, նախագիծը բոլորս էլ ասեցինք եւ ասելու ենք, քանի որ կարծում եմ խմբակցություններից ելույթներ չեն լինի, ես միանգամից ասեմ, որ այո, մեր խմբակցությունը ամբողջությամբ կողմ կքվեարկի այս նախագծին, որտեղ մենք կողմնակիցն ենք կանգնեցնելու այդ արատավոր երևույթները, որոնք վերջին 25 տարվա ընթացքում ժառանգություն ստացած բոլոր կառավարություններն ու իշխանությունները բերել են մինչև այսօր։ Որևէ մեկը զերծ չի մնացել դրանից։ Եվ շատ ազնիվ պաշտոնյաներ են ունեցել այդ ընթացքում, շատ ազնիվ մարդիկ են ունեցել, որը այդ 38 միլիարդի հետ որևէ աղերս նրանց անունը չունի։ Այս սա է շատ կարևոր, որ գոնե մեր հայրենիքում մի քիչ հայրենասեր մարդիկ կան։ Իրականում դա կախված է այս կոռուպցիոն ռիսկերը, նաև ուրեմն ավելի ճիշտ ապօրինի ունեցվածքի հիմնական աղբյուրներից մեկը կոռուպցիան է եւ կաշառակերությունը։ Հիմա մենք խոսում ենք, ասենք օրինակ կոռուպցիան եւ կաշառակերությունը ինչպես է լինում, որ մեր երկրում այսպես աճում է եւ այլն։ Գնումների մասին օրենքից խոսում ենք եւ այստեղ խնդրում ենք, ասում ենք գնումների մեջ եկեք ամրագրենք, որ օֆշորից ոչ մեկ չմասնակցի մեկ, երկրորդն էլ շուկայական գներից բարձր չլինի այդ շահումը։ Ասում է, չէ, չենք կարող։ Բա հսկայական կոռուպցիայի աղբյուր է, հսկայական կաշառակերության աղբյուր է թողնված, եթե դուք իմ գնումների մասնակցությունը շուկայական գնից բարձր ընդունելու եք, նշանակում է ես ձեզ պետք է այդտեղ ատկատ տամ։ Սա է, բոլորը գիտեն։ Ես այն օրը բերեցի նաև այդ հսկայական մի խայտառակ օրինակը, որը մինչև հիմա էլ կա, այդ տենդերների շահելու խնդիրը։ Երկու, չգիտեմ, ով է կրիշաները, բան անուններ էլ տվեցին, նախկին աշտարակի դատախազբան ընկել են թիվ 191 դպրոցի
ուրեմն տենդերը, որը ես ինքս լինելով այդտեղ մանկավար 430 միլիոն ներդրել եմ, տվել, խնդրել եմ, աշխատել եմ նախկին վարչապետի հետ, պայքար ենք մղել, իսկապես դրել ենք այդ գումարը, որ 2-3 տարում իրականացվի, հիմա իր ձեռից խլելով 3 տարի շին հրապարակ է թիվ 191 դպրոցը։ Հիմա տեսնում են այն մեկի կրիշան մի քիչ թույլ է, այն մեկը խլել է, հիմա դատարանն տվել են մեկը մյուսին։ Էս է աղբյուրը։ Այն ինչի դեմ ուզում ենք պայքարել, բայց այսօր արդիական է այս խնդրեմը։ Այսինքն չեն վախենում այն օրենքից, որ եկել է, կամ պետք է վաղը սա կիրառվի, նույնը շարունակվելու է, այստեղ քաղաքական կամքի խնդիր է։ Հրապարակավ այս բարձր ամբիոնից հնչեցվում են անուններ, պաշտոններ, ձեզ գրություն տվեցի, հիշում եք կառավարության հարց ու պատասխանի ժամանակ, որ իրենց պաշտոնները չարաշահող դատավորներ եւ այլն մարդկանցից ունեցվածք են խլում, ոչ էլ պետքներն է։ Այսինքն այստեղի հնչեցված նույնիսկ падգամավորի մակարդակի ուրեմն հասցեագրված խնդիրները ոչ մի հետևանք չեն ունենում։ Ինչն է պետք դատախազություն, դատական համակարգ, չգիտեմ, հակակոռուպցիոն հանձնաժողով կամ Սինգապուրի մասին ենք խոսում։ Սինգապուրի օրինակով ես իհարկե հանել էի տվել։ Սինգապուրի օրինակով այստեղ 60-ական թվականից երբ իրենք պայքարել են այս ամեն ինչի դեմ, իրենց մոտ հաջողություն է ստացվել, որովհետև իրենք այս ամբողջը չեն տվել պաշտոնյաներ, հակակոռուպցիոն հանձնաժողովը չեն տվել պաշտոնյաներին։ Տարբեր մակարդակներով ուրեմն նրանք սկսել են պայքարել կոռուպցիայի դեմ, որովհետև հիմնական աղբյուրը տեսել պատճառը ավելի ճիշտ դա եղել է կոռուպցիան։ Հիմա եւ Սինգապուրում եւ Հոնկոնգում ամենալավագույն պայքարի տարբերակը դա է, որ մեր կարծում եմ այս նախագծի հիմնավորումների մեջ նրանք տեղ չունեն, ես առանձին եմ հանել եւ ես կուզենայի որ դա էլ ուսումնասիրենք, անդրադառնանք նաեւ հակակոռուպցիոն այն կառույցին, որ մենք ստեղծել ենք։ Ինչ գործ ունի վարչապետը հակակոռուպցիոն կառույցի հետ, կամ նախարարները, կամ պաշտոնյաները, ինչ գործ ունեն։ Հակակոռուպցիոն կառույցը լրիվ առանձին մարմին պետք է լինի, քննչական առանձին պետք է լինի, կրթական մասը առանձին պետք է լինի, որ նրանք փորձեն ոչ թե կենտրոնացնեն, ասենք, մեկ կառույցի մոտ եւ իրենց այսպես ասած թակավորեցնեն իրենց արածը։ Մենք խոսում ենք նաեւ, տեսեք, հսկայական կոռուպցիոն ռիսկ է նաեւ այս հրապարակավ բարեգործությունները։ Մեկը տեսնում ես, մեկը sense միլիոններով փող է թափում։ Մեկն ու մեկը չի հարցնում, ասում է հələ մի հատ այ տեսնեմ, այս որ փողերից ես բաժանում։ Բարեգործություն բոլորս էլ սիրում ենք անել, ամենքս մեր չափով։ Մեկը 1000 դրամ կամ 5000 դրամ է մեկին դեղի փող տալի, որտեղ ինքը չունի տենց ինչ որ դարսած բան, այն մեկի բանը են տրցակներն էլ պետք է հաշվի առնենք, այս որտեղից է։ Այսինքն մեր երկրում բոլոր ուղղություններում վխտում է կոռուպցիան, կաշառակերությունը, ապօրինի փողերը։ Հովիկ Մարկարյանը այնքան Գյումրի ընտրություններից այդ դաժան ճանապարհը անցած է, որ բոլոր օրենքների վրա նաև մեկ-մեկ անդրադառնում է դրան, բայց լավ բան է ասում այդտեղ այդ։ Հիմա վաղը այս բերելու են, այս մեր բոլոր այսպես ասած թեկնածուները, հա, ռեյտինգային, մեր շոկներով բաժանելու են։ Հիմա հիմիկվանից մի հատ վերցնենք նայենք, այդ որտեղից են բաժանելու։ Կամ մի հատ վերցնենք այս տները, ասում ենք այդքան փող չի լինի։ Մանումենտով ես ամեն օր տուն եմ գնում գալիս այստեղից, հələ մի հատ վերցեք նայեք 10, 20, 30 միլիոնանոց տներ, շքեղ, ներքին հարդարանքները, վարպետները դուրս են գալու, կիլոյով ոսկի են օգտագործում, այդ պատերը ներսից են զարդարելու բան, ինչա հետները տանելու են այն աշխարհ, ինչ են անելու։ Այս որտեղից։ Մեկին հացի փող չունի, մեկին դհակն շպրտելա դուրս, ընտանիքով երեխեքին ձեռքն ա տվել, այն մյուսը չգիտի որտեղ աշխատի, այն մեկ ընտանիքն առեց երկից փախելա։ Այն մեկի զոհված ընտանիքին հացի փող չեն կարողանում տալ, այն մյուսը ոսկե ջրում է ամբողջ պատերը։ Ախր ակնհայտ օրինակների հետևից ով է գնում։ Եվ դրանք մեր պաշտոնյաներն են։ Երկիրը ճանաչում է նրանց։ Չկա այդպիսի մարդ, որը անհայտ է իր ունեցվածքով։ Այս երկրում չկա տենց բան։ Ասում ենք այդքան է շատ չեն մեր հարուստները։ Ոնց է։ Թրամփի հոր նման միլիոններ են տվել, որ իրանք զարգացնեն, այդ դառնան միլիարդատեր։ Ու այդ պապաներն են այտենց միլիոնատեր եղել, որ մենք այսքան տարվա այս երկրի մարդենք չենք ճանաչել իրանց պապաներին։ Թրիքից էյան բան չէին տեսել իրանց պապաները։ Պատին ծեփում էին, որ հաց թխեին ուտեն, հիմա իրանց երեխեքը միլիարդատերեր են, միլիոնատեր չեն։ Հիմա այդ մարդիկ եկել են մեզ սովորեցնում են, որ այս երկրում պետք է օրենքներով առաջ գնանք, այս սենց ենք անելու, նենց ենք անելու։ Շատ եմ ափսոսում, որ ներկայացնողը Տիկին Հովհաննիսյանը իր տեսակով եւ որակով որևէ կապ չունի այս պայքարի հետ, ինչու համար եմ ասում, որովհետեւ մենք խոսում ենք շատ դաժան խնդիրների մասին, որը ուզեք թե չուզեք պետք է լսեք համակարգի որպես
ներկայացիչ։ Եվ ես կուզենայի, որ իսկապես արդարություն լիներ երկրում, եւ այն նախագծերն ու օրենքները, որոնք մենք գովում ենք, ասում ենք շատ լավն է, չդրվի մի կողմ եւ այլևս չգործի։ Այսինքն դառնա հերթական այն օրենքները, որ մենք ունենք մեր երկրում։ Ցավ է, բայց ճշմարտություն է։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, 1.5 րոպե կա միջև ընդմիջում։ Եթե Պարոն Մելքումյան, ձեր ռեպլիկա արեք եւ մենք ընդմիջումից հետո շարունակենք, պարոն Բագրատյան, ձեզ ընդմիջումից հետո։ Ուրեմն ես Տիկին Բիշարանն ուզում ասեմ ռեպլիկի եւ բարեկամական կարգով։ Ես շատ կուզենայի, որ Հայաստանում շատ հարուստներ լինեին։ Միջին խավեր լիներ, հարուստներ լինեին ու աղքատներ չլինեին, բայց 30-38 միլիարդ հանել, այն էլ անցած կենտրոնացված կառավարման ով կթողեր, այսինքն դուք կարծում եք, թե այդ փողերը հենց հոսել են ստեղից այնտեղ, այսինքն եթե 10 տարվա մեր համախառն ներքին արդյունքը 70-80 միլիարդ դոլար է, դրա կեսը տարել են, հա, համախառներ, դա չի կարա, տենց բան ուղղակի ես ուրախ կլնեի, որ Հայաստանի ներքին արդյունքը այնքան մեծ լիներ, որ չերևար այդ տարածը, բայց այդքան ցավոք սրտի չի, այս է։ Ընդմիջում 30 րոպե